Երբ է բռնկվել ճամբարակ թթուջուր հատվածի խոտածածկույթը, տեղացիները չեն հասկանում ինչու է պաշտոնապես հրապարակվել տեղեկություն, թե խոտն այրվում է Երևանից, եթե նոյեմբերին կրակն անընդհատ եղել է, մարվել միայն մի քանի օր տեղացած խորդ անձրևից։ Նոյեմբերին սկսել է այս բաժարը միշտ փլել է։ Պետական մարմինների 3 ժամանոց համաժողով, թե նախընտրական հանրահավաք դպրոցականներից մարզպետներ, ովքեր են հյուրընկալվել Նիկոլ Փաշինյանին մարզահամերգային համալիրում։ Արև մի խոսեք։ Ինչ։ Եվ ինչու պետք է Հայաստանը սուբսիդավորի ղազախական ավիաընկերությունները, եթե փոխարենը կարող է սեփական ավիացիան զարգացնել Ղազախստանի էկոնոմիկայի նախարարի հայտարարության հետքերով։ Ինչու պիտի Հայաստանը սուբսիդավորի ղազախական ավիաընկերությունները։ Նոյեմբերի 22-ի գլխավոր նորություններով եթերում Հայլուրն է, բարի երեկո սիրելի հայրենակիցներ, եւ այսպես նախ Գեղարքունիք, ճամբարակ թթուջուր հատվածում սարալանջին տարածվող հրդեհը կարող է ադրբեջանցիների ձեռքի գործը լինել։ Առավոտից սոցցանցերում տարածվում է վարկած, թե թշնամին է միտումնավոր կրակին տվել Տավուշի սահմանի սարերը։ Ճամբարակի համայնքապետարանի աշխատակիցը մեծ զրույցում հերքել է այդ կասկածները։ Ներքին գործերի նախարարությունն էլ հորդորել է վստահել միայն պաշտոնական տեղեկություններին։ Պաշտոնապես հրշեջների հաջողվել է կանխել կրակի մուտքը Եղևնիների խիտ անտառներ ու գյուղեր։ Տեղացիները չեն հասկանում միայն, թե ինչու է պաշտոնապես հրապարակվել տեղեկություն, թե խոտն այրվում է Երևանից, եթե նոյեմբերին կրակը անընդհատ եղել է, մարվել միայն մի քանի օր տեղացած հորդ անձրևից։ Հայկ Ավանեսյանի եւ Աշոտ Մնոյանի տեսածն ու լսածը Լիլիթ Սարգսյանի ռեպորտաժում։ Ճամբարակից թթուջուր գրեթե մինչև Տավուշի սահման ծխում են սարերը։ Արդեն 3 օր է, իմ իմանալով։ Թթուջուրցի այս կնոջ նման շատերը գիտեն, որ հրդեհն արդեն մի քանի օր է անխնա տարածվում է սարերում, խոտածածկ լայնամասշտաբ տարածքներ կուլ տալով։ Ներքին գործերի նախարարության հաղորդագրությամբ 3 է բռնկվել հրդեհը։ Երևանի, Գեղարքունիքի, Լոռու, Կոտայքի, Տավուշի ստորաբաժանումների փրկարարներին հաջողվել է գիշերվա ընթացքում վերահսկելի դարձնել կրակը, որ 3 օջախ է ունեցել։ Երկար ժամանակ տարբեր օջախներ, տարբեր հեռավորությունների վրա տենց ոնց առաջանում էր ընթացքում մարում էին կրկին նորից հրկիզումներ կամ ինքնահրկիզումներ տենց եղանակային պայմաններից ելնելով տարբեր օջախներ առաջանում, բայց հեռու սարերում հիմնականում խոտածածկ տարածքներ են։ Մեր թղթակցի հետ զրուցած համայնքի բնակիչների կարծիքով դեռ կան ակտիվ կրակի օջախներ, պարզապես դրանք երևացող սարերի հետևում են, այնտեղ հասնելն անգամ մեքենայով անհնար է։ Բնակիչներին հուսադրում է այն, որ հրշեջներին հաջողվել է կանխել կրակի մուտքը Եղևնիների խիտ անտառներ ու գյուղեր։ Վերև իրանք պահում են, որ չանցնեն անտառները, այսյանն էլ 3 անջատեցին։ Եթե հրդեհը մտնի անտառ, կարող է տարածվել արդեն մինչև Տավուշի մարզ։ Ընդ որիշնի անտառնին կմա դիլիջանի ջե նոյեմբերան դենս կարող է նապարան։ Արդեն քանի օր է անտառներով շրջապատված մարդիկ մաքուրոտ չեն շնչել։ Երեքստեղ կանգնած խեղդվում ենք այդ ծխերից։ Ինչից է բռնկվել չոր խոտածածկույթը նոյեմբերի կեսին։ Ճամբարակի համայնքապետարանի աշխատակազմի քարտուղարի կարծիքով այդպես չէր լինի, եթե ձյուն լիներ սարերում։ Որպես կանոն տարվա ժամանակ միշտ վկայուն ձնածածկույթ է լինում, նաև այդ դրա բացակայությունն է հիմնականում, որ առիթ հանդիսանում է հրկիզումներին։ Ճամբարակցիների կարծիքով լայնամասշտաբ հրդեհը կարող է մի չհանգցրած ծխախոտ նետելուց սկսված լինել կամ խոտերի վրա գցած ապակուց։ Կամ էլ Շուշից կարող վարվեն, որ արևը ֆոկուսացնում է, խոտերը հնձած չի, այդ էս կպնի չոր խոտա։ Ջահելություն է, էլի։ Այդում են աղբեր, բիսետկեք են էդում, բան են անում, խմում են, ոտում են, ոպշեմ, պապիրոզա, կրակա, կցում են, ծավոտ տանամ, վարում արդը։ Բնակիչները պատմում են, որ նոյեմբերի սկզբից են հրդեհները լուսավորում մոտակա սարերը, ամսվա կեսին դրանք ինքնամարվել են անձրևների շնորհիվ, հետո վերսկսվել։ Այն անգամ մեր պաժարնիկները հազիվ էին տավարը հանել կրակի մեջից։
Հրդեհների մի մասը հայ-ադրբեջանական սահմանի մոտ է։ Հնարավոր է, որ թշնամու կողմից են դրանք անցել մեր տարածք։ Բնակիչներից մեկը պատմում է, որ եղել են այդպիսի դեպքեր։ Մեր կողմից էլ ադրբեջանական կողմ է անցել կրակը։ Իսկ հնարավոր է, որ թշնամին է միտումնավոր կրակի տվել սարերը։ Ճամբարակի համայնքապետարանի աշխատակիցը մեծ զրույցում հերքել է այս կասկածները։ Չէ։ Լիլիթ Սարգսյան, Հայկ Ավանեսյան, Աշոտ Մնոյան և Գագիկ Տեր-Ղազարյան, Հայլուր։ Մյուս թեման պետական գերատեսչությունների աշխատակիցները, այդ թվում մարզերից, առավոտյան շտապել են մարզահամերգային համալիր, մասնակցելու Նիկոլ Փաշինյանի կազմակերպած հավաքին։ Մամուլի բերանն ընկած տեղեկություններով, պետական մարմինների համաժողովի անվան տակ Փաշինյանը 3 ժամ նախընտրական հանրահավաք է անցկացրել, փորձերով համախմբվել վարչական ռեսուրսը։ Ըստ փաստի աղբյուրների, նա հիանալի հասկանում է, որ 2026-ին արդար ազնիվ ընտրություններով հաջողության հասնելու նույնիսկ տեսական շանս չունի և հրահանգել է այս հավաքին պատշաճ մարդաքանակ ապահովել։ Մասնակիցներից շատերը մեր թղթակցին ասել են, որ հստակ չգիտեն, ինչ օրակարգով է հրավիրված հավաքը։ Լիլիթ Խալաթյանն է պատմում։ Պետական մարմինների ներկայացուցիչների համաժողով է։ Պետական մարմինների ներկայացուցիչների 3 ժամանոց համաժողով, թե նախընտրական հանրահավաք է մարզահամերգային համալիրում կազմակերպել Նիկոլ Փաշինյանը։ Այնուամենայնիվ, մարդաշատ է համալիրի բակը վաղ առավոտյան, ներս են շտապում փոխկապավոր պաշտոնյաներ, պետական գերատեսչությունների աշխատակիցներ, դպրոցականներ, ուսուցիչներ, դպրոցների տնօրեններ։ Նախը լսելու ենք, երկրորդն էլ Որտեղից եք դուք։ Սիսյանից։ Սիսյանից որ մարմնում եք աշխատում։ Ես դպրոցի տնօրեն եմ։ Ինչ համաժողով է, որ առավոտյան Երևան է բերել մարդկանց անգամ Սիսյանից։ Տեսախցիկից այն կողմ Երևանի դպրոցներից մեկի աշակերտն ասում է, որ իրենց հորդորել են նախապես հարց մտածել վարչապետին ուղղելու համար։ Դե երևի ինչ-որ մեզ զոխացերն ենք տալու, նրան պատասխանելու են, եթե ընտրել են այն մարդկանց, որ պիտի գան, ուրեմն ընկածքով պատերի էր։ Պետական ծառայողների համաժողով է, պետք է երկրի վարչապետը ելույթ ունենա եւ պանելային հանդիպում պետք է լինի, որտեղ որ ելույթ կունենան պանելային հանդիպմանը երկրի նախագահ, 2 փոխվարչապետերը, արդարադատության նախարարը, էկոնոմիկայի նախարարը։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախագահը վստահեցնում է, կեղծ են լուրերը, թե պետական ծառայողներին պարտադրել են մեկ մարդու նման ներկայանալ համաժողովին։ Իրենց կառույցից ընդամենը 50 մարդ է եկել։ Մենք 120 հոգանոց ընկերություն ենք, կազմակերպություն ենք ավելի շուտ, հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովը, այսօր ստեղ ներկայ է ընդամենը 50 հոգի մարդ, հետևաբար ձեր հարցի պատասխանը այդ թվերի մեջ փնտրեք։ 50 հոգանոց պարտադրանք չի լինում 120 հոգու մեջ։ Պարտադրանք չկա, կա հրավիրատոմս փակ համաժողովին մասնակցելու համար։ Ազգային ժողովի ԿՊԱ-ական պատգամավոր Վահե Ղալումյանն ասում է, սա այսպիսի առաջին համաժողովը չէ ու ներս է շտապում։ Առաջին հավաքին մի մարդ նմանացել է դրանից եմ լսում։ Տիգրանաշենի Համաժողովի է շտապում նաև Արարատի մարզպետ Սեթրակ Թևոնյանը, որ խուսափում է հարցերին պատասխանել, վրդովվում է Տիգրանաշեն Արծվաշեն բառերը լսելիս։ Տիգրանաշենը եթե Արծվաշենի հետ Հայաստանի ինքնիշխանությանը։ Բայց ժամանակին ասում եք չի կարող նման բան լինել Տիգրանաշենի հիմա ինչ ապահովում։ Արեո մի խոսեք։ Ինչ։ Դրսի սառը տրամադրությունը ներս չի գնում, բեմում Իվետա Մուկուչյանն է։ Նիկոլ Փաշինյանը։ Մոտ 1 ժամ խոսում է Նիկոլ Փաշինյանը իրական Հայաստանի նոր սահմանադրության անհրաժեշտության, պետության լեգիտիմության, ներքին ու արտաքին անվտանգության ճգնաժամային շրջանների դրանք հաղթահարելու մասին։ Երկրում սոցիալական, տնտեսական եւ այլ խնդիրների լուծումը կապված է պետական մարմինների եւ պաշտոնյաների աշխատանքի արդյունավետության հետ։ Իսկ ինչու է ընտրությունների շեմին Փաշինյանը որոշել համալիր լցնել պետական մարմինների աշխատակիցներով, քանի որ ըստ նրա Հայաստանը հիմա ապրում է իր վերջին 500-ամյա պատմության ամենահեռանկարային շրջանը։ Այսօր մենք ոչ միայն հաղթահարել ենք ճգնաժամը, այլև ինքներս մեզ եւ մեր պետությունը դուրս ենք բերել փակուղուց, նրա առաջ անկախության, ինքնիշխանության, անվտանգության ու բարեկեցության աննախադեպ հեռանկարներ բացելով։ Հայաստանը ներկայումս ապրում է իր վերջին 500 տարվա պատմության ամենահեռանկարային շրջանը։
առաջիկա 500 տարում Հայաստանի Հանրապետության լինելիությունը ապահովելը իրատեսական եւ կիրառական է, քան երբևէ։ Եվ նորից երաժշտական դադար։ Լիլիթ Խալաթյան, Հենրիկ Համազասպյան, Արաքել Օհանյան, Անի Ղանդիլյան, Հայլուր։ Ինչու պետք է Հայաստանը սուբսիդավորի ղազախական ավիաընկերությունները, եթե փոխարենը կարող է սեփական ավիացիան զարգացնել։ Լիլիթ Սարգսյանն է փորձել հասկանալ, թե ինչ խութեր կան Ղազախստանի էկոնոմիկայի նախարարի հայտարարության տակ, թե Երևանի օդանավակայանում սպասարկումը թանկ է, միայն սուբսիդավորման դեպքում իրենք կկարողանան ուղիղ չվերթներ սկսել մեր երկիր։ Հնարավոր է ղազախական ընկերությունները Հայաստան թռիչքներ իրականացնեն մեր երկրի ֆինանսական աջակցությամբ։ Այս պահին Աստանային խանգարողը միայն Հայաստանի օդակայանների սպասարկման գինն է, ինչպես հայտարարել է Ղազախստանի էկոնոմիկայի նախարար Սերիկ Ժումանգարինը։ Երևանի օդանավակայանում սպասարկումը թանկ է, $65 մեկ անձի համար եւ $1248 մեկ տոննա ավիակերոսինի համար։ Հիմա խոսքը այն մասին է, որ դա ինչ-որ կերպ սուբսիդավորվի։ Այդ պայմաններով մեզ մոտ եւ Սկատը եւ Ֆլայարիստանը պատրաստ են չվերթեր բացել։ Ղազախական խոշորագույն ավիաընկերություններից Սկատը դեռ 8 տարի առաջ է հայտարարել, որ նախատեսում է Աստանա-Երևան ուղիղ չվերթներ սկսել։ Հիմա Աստանան ըստ էության բացահայտում է, թե այդ ծրագրերը ինչու չեն իրականացել ու հույս է հայտնում, որ սուբսիդավորմամբ ղազախական ընկերությունների օդանավերը կթռչեն Երևան ու նաև Գյումրի։ Անցած ամիս է կառավարությունը որոշել, թե որ դեպքում արտասահմանյան ընկերություններին սուբսիդիաներ կտա։ Նախ դրանք պետք է թռիչքներ իրականացնեն եւ Զվարթնոցից, եւ Շիրակ օդակայանից։ Բացի այդ, ընկերություններին սուբսիդիաներ կտան այն ուղևորների համար, որոնք Հայաստանում առնվազն 2 օր կանցկացնեն։ Այս փոփոխություններն արվել են Հայաստանում արդեն բազավորված ավիաընկերությունների համար։ Պարզ չէ սուբսիդիաների ինչ պայմաններ կգործեն ղազախական ավիաընկերությունների համար։ Ինչու պիտի Հայաստանը սուբսիդավորի ղազախական ավիաընկերությունները։ Մասնագիտությամբ տնտեսագետ պատգամավորի խոսքով Հայաստանը կարող է սուբսիդիաներ տալու փոխարեն սեփական ավիացիան զարգացնել։ Հայաստանը փոխանակ սուբսիդավորի երրորդ երկրների ավիաընկերությունները Ղազախստանը կամ ինչպես օդում կախված տվյալներն են ասում վիզերը պետք է սեփական ավիացիան զարգացնել։ Ավելի քան 1.5 ամիս առաջ Հայաստանում բազավորվեց հունգարական բյուջետային վիզերը։ Երևանից թռչող ամեն ուղևորի համար Հայաստանը 20,000 դրամ է տալիս։ Գյումրիից թռչելիս 15,000 դրամ։ Դա Հայաստանի բյուջեից 3 միլիարդ դրամ է հանում։ Մոտեցնել աշխարհին։ Էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանն այն ժամանակ ասել էր, որ դա ոչինչ է այն օգուտների համեմատ, որ ակնկալում են ստանալ։ Ուզում ենք ունենալ Սուբսիդավորման պետությունը փոխհատուցում է ավիաընկերության որոշ ծախսեր, օրինակ վառելիքի, օդանավակայանների վճարների համար կամ հարկային արտոնություններ է տալիս։ Այդ ֆինանսները սեփական ավիափոխադրողին ուղղելը կարող էր շատ ավելի եկամուտ բերել Հայաստանին, վստահեցնում է Խաչատրյանը։ Այս դեպքում արդեն մենք ոչ թե ծառայություն կգնենք օտար երրորդ երկրներից, այլ ինքներս ծառայություն կվաճառենք։ Եվ հիշեցնեմ, որ Փաշինյանի օրոք կործանվեց հայկական ավիացիան։ Հայաստանը գրեթե 6 տարի է Եվրամիության ավիացիոն սև ցուցակում է։ 2020 թվականի հունիսից արգելվել է հայկական ավիափոխադրողների մուտքը Եվրամիության օդային տարածք ավիացիայում հայտնաբերված ավելի քան 4 տասնյակ թերությունների պատճառով, որոնք պաշտոնական Երևանի պնդմամբ արդեն վերացվել են։ Լիլիթ Սարգսյան, Կարինե Մանգասարյան, Նորայր Շարբաթյան եւ Անի Ղանդիլյան, Հայլուր։ Շարունակենք Նիկոլ Փաշինյանի ու կարգալույց հոգևորականների մասնակցությամբ պատարագի անվան տակ ամեն կիրակի կազմակերպվող միջոցառմանը չմասնակցելու հորդորով, Շիրակի Արագածոտնի Տավուշի թեմերի հոգևոր հայրերի խնդրանքով Մայրաթոռում պատարագ է մատուցվել բանտարկված հոգևորականների ու գործարար Սամվել Կարապետյանի ազատության համար։ Այն, որ Միքայել, Բագրատ եւ Մկրտիչ սրբազանները անազատության մեջ են, եկեղեցու դեմ հալածանք են անվանել պատարագին ներկա հոգևորականները։ Մայրաթոռում են եղել նաեւ փաստաբաններ, պատգամավորներ, հազարավոր քաղաքացիներ։ Առաջին նպատակը մեր հետևյալն է, որ ճիշտ է Աստված ամեն ինչ գիտի, ամեն բան տեսնում է, բայց մենք Աստծուն ցույց տանք, ամենակալին ցույց տանք, որ մենք միասին ենք, պինդ ենք, ամուր ենք, կուռ ենք, եւ երկրորդ
բոլորը տեսնեն, որ մենք առանձին չենք, որովհետև վերջին շրջանին նմանական շատ են հարց տալիս եկեղեցին միաբան է, արդյոք կամ միաբան չէ։ Մենք ուզում ենք այսօր ասել նաև, որ եկեղեցին միաբան եղել է, կա ու կմնա։ Իհարկե ցավ ենք ապրում, որ ժամանակին միասին ծառայեց մեր հոգևոր եղբայրները, այդ խոտոր ընթացքն բռնել, դա մեզ ցավ է, բայց մյուս կողմից մենք նորից պիտի ասենք, որ մենք ամուր ենք, պինդենք մեր եղբայրներով, վեհապար հայրապետի գլխավորությամբ եւ մեր Սուրբ եկեղեցին պիտի շենանա ու ծաղկի։ Միշտ բոլոր ժամանակաշրջանում եկեղեցու դեմ հալածանք եղել է, հա, եւ չարը միջոցներ է ման գալիս, որի միջոցով բնականաբար եկեղեցու դեմ հալածանք լինի, եւ թերևս սա էլ այս ժամանակաշրջանի հալածանքն է, որ եկել է բաժինը հասել, հա, մեր այսօրվա, այսինքն եկեղեցուն եւ հոգեվորականներին, եւ բնականաբար պիտի եկեղեցին այս հալածանքն է հաղթարի, ավելի հզորացած, ավելի մակրագործված դուրս գալով, իսկ հալածանքի ժամանակը միշտ լինում են թուլացողներ, անիմաստ ասված խոսքեր, իրանք եկին որ անիմաստ են ասում, եւ իրենց ցավոք սրտի իրենց խոսքերը չի։ Իրենք լսել են մի տեղից, հա, որը ընդհանրապես եկեղեցու կարգի, դավանանքի, հա, եկեղեցու աստվածաբանության հետ կապ չունի, եւ այդ խոսքերը լսել են, վերարտադրում են, չգիտեմ, սիրաշահելու համար տվյալ անձին, հա, իրենց մարդահաճությունը ցույց տալու համար, թե ինչի համար, չգիտեմ։ 27 ամերիկացի սենատոր պահանջում է ազատ արձակել հայ գերիներին ու պատժամիջոցներ կիրառել Ադրբեջանի նկատմամբ։ Նրանց հրապարակած հայտարարության տեքստում կարդում ենք մեջբերեմ. Զեկույցները ցույց են տալիս, որ քաղաքական պատանդները ենթարկվել են բռնությունների եւ նվաստացուցիչ վերաբերմունքի, լուրջ կասկածներ կան դատավարությունների արդարության եւ օրինականության վերաբերյալ։ Ադրբեջանի կողմից Կարմիր խաչի միջազգային կոմիտեի փակումը ավելի է վտանգում հայ բանտարկյալների անվտանգությունը։ Դա միակ կազմակերպությունն էր, որը կարող է այցելել հայ գերիներին, մեջբերման ավարտը։ Մինչ Բաքվում շարունակվում էր Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության եւ մյուս գերիների շինծ ու դատավարությունը, դատախազությունը դատարանից պահանջում էր ցմահ ազատազրկել Արայիկ Հարությունյանին, Դավիթ Իշխանյանին, Դավիթ Մանուկյանին, Լևոն Մնացականյանին, Դավիթ Բաբայանին, 16-ից 20 տարի դատապարտել մյուս գերիներին, Հայաստանից քաղաքասարակության ներկայացուցիչներ մեկնեցին Բաքու։ Պատվիրակության անդամ Երևանի մամուլի ակումբի նախագահ Բորիս Նավասարդյանը հայտնեց, որ գերիների հետ հանդիպելու իրենց ցանկությունը ադրբեջանական կողմը չի բավարարել։ Կառավարությունը պատվիրակության փոխադրումը ուղիղ չվերթով կազմակերպելու համար հատկացրեց 17.5 միլիոն դրամ, հիմնավորելով, թե այցը կարևոր է երկու պետությունների հասարակությունների միջև վստահության ձևավորման համար։ Փաշինյանի դիմախոսները հակադրվեցին նվաստացման, ստորացման, անարդարության պայմաններում վախի եւ սպառնալիքի տակ ոչ խաղաղություն են կառուցում, ոչ էլ վստահություն ձևավորում։ Շաբաթավերջին թեման կքննարկենք Հայդուրի տարածաշրջանային վերլուծաբան Արման Բադալյանի հետ, նա մեր երկրորդ տաղավարում է։ Բարի երեկո Արման։ Բարի երեկո Լարա։ Որքանով է իրատեսական թեզը, թե Ալիևը փորձում է վստահություն ձևավորել հայերի նկատմամբ Ադրբեջանում։ Ակնկալել, որ նման կերպ Ադրբեջանը իր հասարակությանը պատրաստում է խաղաղության, մի տեսակ թերահավատորեն ենք մոտենում, որովհետև մի քանի օր առաջ ադրբեջանական մամուլում տեսանյութ էր տարածվել, որտեղ ադրբեջանցի դպրոցականները դասամիջոցի ժամանակ զվարճանում են եւ պատկերացնում են, թե իբր ստորացնում են հայերին, ստիպելով կրկնել, որ Ղարաբաղն Ադրբեջան է։ Բացի այդ 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո Ադրբեջանը պետական ֆինանսավորմամբ մի քանի ֆիլմեր նկարահանեց, որտեղ հայերին ներկայացնում էին ավելի ծաղրական կերպով։ Իհարկե չպետք է մոռանանք, որ սոցիալական հարթակներում պարբերաբար տեղադրվում են տեսանյութեր, որտեղ դպրոցահասակ երեխաները բացահայտ ատելությամբ են խոսում հայերի մասին։ Այս ամեն ինչը իրար կողք դնելով եւ համադրելով մի տեսակ դժվար է հավատալ, որ Ադրբեջանի քաղաքասարակությունը աշխատելով հայ հասարակության հետ կարող է խաղաղություն հաստատել տարածաշրջանում։ Մյուս կողմից Արման, Ադրբեջանը շարունակ փորձում է հայկական կողմին վերագրել ապակառուցողականություն, տարբեր առիթներ օգտագործելով հայտարարելով, թե այդ հայկական կողմն է ձգձգում խաղաղության համաձայնագրի ստորագրումը։ Այս պահին քարոզչական շեշտադրումները այս առումով որոնք են։
Հիմա էլ Ադրբեջանը խաղաղության խոչընդոտ է համարում հայկական Սփյուռքին։ Ադրբեջանը անընդհատ պնդում է, որ հայկական Սփյուռքը Եվրոպայում խոչընդոտներ է ստեղծում Ադրբեջանի համար, հակաքարոզչություն է իրականացնում, ինչպես նաև տարբեր բանաձևեր է մշակում, որը արգելքի տակ է դնում Բաքվի ինչ-որ գործողություններ։ Նույն բանը պնդում են նաև ադրբեջանցի փորձագետները, նրանք էլ ասում են, որ փաստորեն հիմա Երևանն է պատրաստ խաղաղության, իսկ Երևանին խոչընդոտում է հայկական Սփյուռքը։ Նման կերպ փաստորեն Ադրբեջանը մի քանի խնդիր է լուծում։ Առաջին հերթին երրորդ կողմի վրա է գցում մեղավորությունը չհաստատված խաղաղության, այնուհետև Հայաստան-Սփյուռք բնական կապի միջև է ինչ-որ խոչընդոտներ փորձում ստեղծել, եւ նման կերպ էլ արտաքին աշխարհին փաստորեն ցույց է տալիս, որ մեղավորությունը իմ մեջ չէ, այլ հայկական կողմի մեջ է։ Բացի այդ, նման կերպ փաստորեն Ադրբեջանը փորձելու է հայկական Սփյուռքի միջամտությունը ներկայացնել որպես հերթական պատճառ, թե ինչու վերջնականապես չի հաստատվում հայ-ադրբեջանական խաղաղությունը։ Եվ մի քանի օր առաջ հայտնի դարձավ, որ Ադրբեջանը ամբողջությամբ քանդել է Արցախի 19-րդ դարի Այգեկի շիա մզկիթը, տարածքը մաքրելով ճանապարհաշինարարության համար։ Սա Արցախի պատմական ու մշակութային բազմաշերտ ժառանգությունը ոչնչացնելու հերթական ապացույցներ ըստ էության։ Հետաքրքրականը գիտես որն էլ առա, որ հենց այդ նույն օրը ադրբեջանական իշխանամերձ մամուլում տեղեկություն տարածվեց, որ Բաքվի շրջակայքում գտնվող մզկիթներից մեկը 17-րդ դարի Շահ Սուլթան Հուսեյնի մզկիթը, որը նույնպես շիական մզկիթ է, վտանգի տակ է։ Նման կերպ փաստորեն Բաքուն փորձեց ուշադրությունը շեղել Արցախում տեղի ունեցող վանդալիզմից եւ հայտարարել, որ մեզ մոտ նույնպես առկա են մզկիթների հետ կապված խնդիրներ։ Նման կերպ Ադրբեջանը մի հետաքրքիր քայլ նույնպես արեց, փաստորեն նա գիտակցում էր, որ հարևան Իրանը, որը շիական պետություն է, ուշադրությամբ հետևելու է ադրբեջանական այս վանդալիզմին եւ նման կերպ Ադրբեջանը փորձում է ուշադրությունը շեղել եւ ասել, որ ամեն դեպքում Բաքվում ինքն է պատասխանատուն մզկիթների կարգավիճակի հետ կապված։ Այս կերպ Ադրբեջանը երկու կարևոր խնդիր է լուծում։ Առաջին հերթին Արցախում ոչնչացնում է մշակութային ժառանգությունը, իսկ երկրորդը Թեհրանին մեսիջներ է ուղարկում, որ ամեն դեպքում տարածաշրջանի իր հատվածի շիական մզկիթների պատասխանատուն ինքն է։ Ադրբեջանի այս քայլերը շատ հաշվարկված են եւ պարզ, իրականում ինչ է անում։ Առաջին հերթին նա ոչնչացնում է պատմական հուշարձանները, այնուհետև ստեղծում է իմիտացիա, թե պատասխանատվությունը այլտեղ պետք է փնտրել եւ ինքը մեղավոր չէ։ Շնորհակալություն Արման, հարգելի հեռուստադիտողներ, մեր երկրորդ տաղավարում էր Հայլուրի տարածաշրջանային վերլուծաբան Արման Բադալյանը։ Իսկ այժմ համառոտ այն մասին, թե ինչ ունենք թողարկման երկրորդ մասում։ Կամ արժանապատվության կորուստ, կամ կարևոր գործընկերոջը կորցնելու ռիսկ։ Ուկրաինան պատմական ընտրության առաջ Թրամփը վերջնաժամկետ է սահմանել, կհամաձայնի Զելենսկին խաղաղության կապիտուլյացիայի որակում ստացած ծրագրով։ Մի բան ստիպված է լինելու ինչ-որ բան ընդունել։ Թողարկման ընթացքում կտեսնեք պատմական Հայաստանի գանձերը, ինչ են գտել հնագետները Քասախի կիրճում։ Ինչ որ մեզ հասել է, սա արդեն մեծ գանձ է։ Եվ անցյալից կթռչենք ապագա, երբեմնի գիտաֆանտաստիկ ֆիլմերի սցենարիստների հորինածը շուտով իրականություն կլինի Աբու Դաբիում։ Տաքսի ինքնաթիռը կարող է մեզ Աբու Դաբիի ցանկացած վայր տեղափոխել։ Եվ այսպես Հարավային Աֆրիկայի Յոհաննեսբուրգ քաղաքում սկսվել է G20-ի առաջնորդների գագաթնաժողովը։ 3 դռնփակ նիստ է նախատեսված։ Միացյալ Նահանգների, Չինաստանի եւ Ռուսաստանի առաջնորդները հանդիպմանը ներկա չեն լինի։ Վաշինգտոնը բոյկոտել է գագաթնաժողովը, իսկ Մոսկվայից ու Պեկինից պատվիրակություններ են ժամանել։ Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը լրագրողներին ավելի վաղ հայտնել էր, որ Եվրամիության առաջնորդները Զելենսկիի հետ կքննարկեն ռուս-ուկրաինական խաղաղության ամերիկյան ծրագիրը։ Ուկրաինան պատմական ընտրության առաջ է։ Թրամփի ծրագիրը ստանալուց հետո ժողովրդին այս բովանդակությամբ ուղերձ է հղել Վլադիմիր Զելենսկին։ Վերլուծաբանների գնահատմամբ զիջողականության նոտայով է կառուցել ուղերձը շուտով 4 տարի պատերազմող պետության նախագահը։ Նրա ձայնում ուկրաինացիներն էլ են պարտվողական շեշտադրումներ լսել։ Ուկրաինայի Ռադան արդեն հակադրվում է նախագահին։ Ժողովրդի ծառա կուսակցության անդամները հայտարարել են, որ Թրամփի խաղաղության ծրագրի դրույթների մեծ մասի ստորագրումը ոչ թե նախագահի լիազորությունների տիրույթում է, այլ
այլ Ռադայի, իսկ Ռադան երբեք չի համաձայնի Ղրիմը, Դոնեցկն ու Դոնբասը ճանաչել ռուսական։ Եվ չնայած ուկրաինացի պաշտոնյաները կարծում են, որ փաստաթուղթը պարունակում է Կիևի համար անընդունելի զիջումներ եւ բնույթով կապիտուլյացիոն է, Սպիտակ տան առաջնորդը վերջնաժամկետ է սահմանել։ Մինչև նոյեմբերի 27-ը գոհաբանության օրը Կիևը պետք է որոշում կայացնի ծրագրի վերաբերյալ։ I've spoken with their people. We have a plan. Պատերազմն ավարտելու վերջնագիր է ներկայացրել Միացյալ Նահանգները Ուկրաինային։ Українці, українки. Վլադիմիր Զելենսկին տեսաուղերձով դիմել է իր ժողովրդին։ Всім треба поговорити. Յուրաքանչյուր ազգի կյանքում կա մի պահ, երբ բոլորը պետք է խոսեն անկեղծ, հանգիստ, առանց ենթադրությունների, բամբասանքների, ինչպես որ կա։ Հիմա մեր պատմության ամենադժվար պահերից մեկն է։ Այժմ Ուկրաինայի վրա մեծ ճնշում կա։ Ուկրաինան կարող է հայտնվել շատ դժվար ընտրության առջև, կամ արժանապատվության կորուստ, կամ կարևոր գործընկերոջը կորցնելու ռիսկ։ Զելենսկին այս տեսաուղերձում ակնարկել է, որ ընտրություն պետք է կատարել ամերիկյան 28 կետանոց խաղաղության ծրագրի ու չափազանց դժվար ձմռան միջև։ Ուրբաթ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը Օվալաձև աշխատասենյակում հայտարարել է, որ Վլադիմիր Զելենսկին ի վերջո ստիպված կլինի ընդունել խաղաղության ծրագիրը։ Միացյալ Նահանգներն արդեն աշխատում է ռուս-ուկրաինական պատերազմի դադարեցման ծրագրի վրա։ Թրամփը արդեն հատուկ ներկայացուցիչ է նշանակել խաղաղության ծրագիրը առաջ մղելու համար ու հայտարարել, որ Զելենսկին պետք է ընդունի այն։ Մի պահ նա ստիպված է լինելու ինչ-որ բան ընդունել։ Հիշում եք, Օվալաձև աշխատասենյակում որոշ ժամանակ առաջ ասացի, դուք չունեք հնարավորություն։ Միջազգային պարբերականները գրում են, որ Թրամփը Ուկրաինային որոշում կայացնելու վերջնաժամկետ է տվել նոյեմբերի 27-ը, երբ ԱՄՆ-ում նշում են գոհաբանության օրը։ Նրան դա պետք է դուր գա, եւ եթե դա նրան դուր չգա, ապա գիտեք, նրանք պարզապես պետք է շարունակեն պայքարել, կարծում եմ։ Այո, մենք ունենք խաղաղություն հաստատելու միջոց, կամ մենք կարծում ենք, որ ունենք խաղաղություն հաստատելու միջոց ու նա պետք է հաստատի այն։ Գիտեք, անցյալ ամիս նրանք կորցրեցին 25,000 զինվոր։ Մենք նման բան չենք տեսել երկրորդ համաշխարհային պատերազմից ի վեր։ Ռուսաստանը վերահաստատել է իր պատրաստակամությունը հակամարտության դիվանագիտական կարգավորման գործում։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը ուրբաթ անվտանգության խորհրդի անդամների հետ տեսակապով քննարկման ժամանակ ասել է, որ բանակցությունների առաջընթացը հնարավոր է միայն ամերիկյան փաստաթղթի բոլոր դրույթները մանրամասն քննարկելուց հետո։ Իսկ իրական գերխոսություն սկսելու գլխավոր խոչընդոտը մնում է Կիևի դիրքորոշումը, որը չի համընկնում Վաշինգտոնի առաջարկած բանաձևի հետ։ Да, конечно. Здесь секрета никакого нет. Իհարկե այստեղ գաղտնիք չկա։ Նախագահ Թրամփի Ուկրաինայում իրավիճակի կարգավորման խաղաղության ծրագիրը քննարկվել է Ալյասկայում հանդիպումից առաջ, եւ այս նախնական քննարկման ընթացքում ամերիկյան կողմը խնդրել է մեզ գնալ որոշակի զիջումների, ցուցաբերել, ինչպես նրանք ասացին, ճկունություն։ Ситуация на Украине обсуждался Ալյասկայում հանդիպման հիմնական կետը, Ալյասկայում հանդիպման հիմնական նպատակը այն էր, որ Անկորիջի բանակցությունների ժամանակ մենք հաստատենք, որ չնայած որոշակի դժվար խնդիրներին, մենք այնուամենայնիվ համաձայն ենք այդ առաջարկներին եւ պատրաստ ենք ցուցաբերել մեզ առաջարկվող ճկունությունը։ В том, что в ходе переговоров в Анкоридже мы подтвердили. Դաշնության ղեկավարի կարծիքով Ուկրաինան դեմ է խաղաղության պլանին, որովհետև եվրոպացի դաշնակիցները դեռ հույս ունեն Ռուսաստանի մարտադաշտում պարտության մատնելու։ Պուտինի խոսքով ոչ Ուկրաինան, ոչ էլ Եվրոպան չեն հասկանում, թե ինչի կարող է դա հանգեցնել։ Իսկ առաջնագծում ռուսները շարունակում են նոր տարածքների դիրանալ։ Ռուսական բանակը վերահսկողության տակ է վերցրել Դոնեցկի Զվանովկա եւ Զապորոժիեի մարզի Նովոե Զապորոժիե բնակավայրերը։ Էդգար Ղուշչյան, Գագիկ Տեր-Ղազարյան, Հայլուր։ Վերադառնանք մեր խնդիրներին, ուրբաթ տեղի է ունեցել 5-րդ ալիք հեռուստաընկերության էթիկայի հանձնաժողովի նիստ։ Հայլուր դրատվականի նոյեմբերի 4-ի եւ 5-ի թողարկումներում հեռարձակված տեսանյութերին առնչվող հարցեր են քննարկվել։ Դրանք հեռուստաընկերության եւ ռադիոյի հանձնաժողովներ ներկայացրել, խնդիրներ տեսնելով Ծափաթաղի ողբերգության օրերին մեր պատրաստած ռեպորտաժներում։ Ըստ ՀՌՀ-ի էթիկայի տեսանկյունից հարցեր է առաջացնում, օրինակ երեխային բաց տուտուզիկով նկարելն ու ցուցադրելը։ Մեր պարզաբանմամբ այդ կադրերով Հայլուրը հանրային կարևորության հարց է բարձրացրել, ինչու են բացարձակ տարբերության մատնված եղել փոքրիկ Տիգրանի քույրն ու եղբայրները, նույնիսկ նրանց հոր հանցանքի բացահայտումից հետո։
44-օրյա պատերազմում զոհված Գորի ու նրա զինագիծների հիշատակին նվիրված միջոցառում են կազմակերպել ագարակցիները։ Նահանջի հրամանին չի ենթարկված Գորը, այդպես են նրան ճանաչում հայրենի քաղաքում։ 44-օրյա պատերազմում զոհված Գոր Կարապետյանի նկարով կրծքանշանները հպարտությամբ են կրում իր մանկության ընկերները։ 5 տարի է անցել, բայց Ագարագյուղում չեն համակերպվում ժպտերես ու ընկերասեր Գորի կորստին։ Շատ ծանր տարանք, շատ։ Միջև հիմա ոնց որ հլա ուշքի ոնց որ չենք ուզում որ չգիտեմ հաշտվենք այդ մտքի հետ։ Գորը արկեր էր տանում դիրքեր ընկերներին։ Ծնողների խոսքով չի ենթարկվել նահանջի հրամանին, շտապել է դիրքեր ու մահացել թշնամու գնդակից։ Իրա զոհվել է, եղել է ոչ թե ինչ-որ ասկոլկա, եղել է պուլ է, պեկա է եղել է, պեկայով։ Հետ նահանջին էլ չի ենթարկվել, մամ ջան շատ լավ է, ամեն ինչ նորմալ է, պրոբլեմ չկա։ Հորեղբայրները հպարտ են, որ իրենց տղան այն զինվորների թվում է, որոնք թշնամուն թիկունք ցույց չեն տվել։ Ուզում ենք որ մեր կողքը չի, բայց հպարտ ենք ոտենց երեխա ենք դաստիարակել։ Հայրենասիրության մեջ ավելի շատ լռություն կա, քան խոսքեր, ասում են մանկության ընկերները։ Մուրադը ռազմաճակատում է իմացել ընկերոջ զոհվելու մասին։ Իմ մանկության ընկերներ, քանի գնում է այդպիսի մարդիկ վակասում են։ Ես ջրականում եմ եղել, հրետանավոր եմ եղել։ Իրարից հեռու եք։ Այո, ես կրվի դաշտում էլ Գորի կորստի մասին իմացել եմ։ Ես իրենից միայն լավն եմ հիշում, իր լավ էներգետիկան, իր մանկականությունը, դա կարող եմ ասել, որ շատ ուրիշ էր, իր տեսակը շատ ուրիշ էր։ Արցախյան պատերազմում զոհված Գոր Կարապետյանի եւ զինակից ընկերների հիշատակին նվիրված միջոցառմանը ագարակցիները ծաղիկներ են խոնարել հերոսների հուշակոթողի մոտ։ Զարուհի Սահակյան, Հենրիկ Համազասպյան եւ Հարություն Մաթեոսյան, Հայլուր։ Երևանում բացվել է Առյուծի սիրտ հանրահայտ մարզական ակումբը, Տաշիր գրուպի աջակցությամբ է ստեղծվել կրթամարզական հարթակը, որ հիմնադիրների կարծիքով պետք է դառնա համաշխարհային չեմպիոններ պատրաստող կենտրոն։ Երևանում բացվում է հանրաճանաչ Լայնհարթ ակադեմիան։ Տաշիր ընկերությունների խմբի սեփականատեր Սամվել Կարապետյանի որդին ու Լայնհարթ մարտական ակադեմիայի տնօրենն են դռները բացում հայ մարզիկների առաջ։ Այս ամենը հնարավոր չէր լինի առանց Սամվել Կարապետյանի։ Այն մարդու, ով իր ամբողջ կյանքը սիրով աջակցել է բոլոր այն պրոյեկտներին, որը կապված են հայ երիտասարդների հետ, որ ինձ միշտ սովորացրել է, որ հայը մնում է հայ, անկախ նրանից որտեղ է գտնվում, եւ ինձ սովորացրել է, որ եթե դու ունես այդ հնարավորությունը, դա մեր պարտավորությունն է օգնել եւ օգնել։ Պապ ջան, մեր մոտ ամեն ինչ ստացավ, իմալոր միշտ, ու ամեն ինչ կստացվի։ Սարգիս Կարապետյանի խոսքով մարզական ակադեմիան ստեղծելիս սկզբունքը եղել է դաստիարակել առողջ հասարակություն բոլոր իմաստներով։ Տվել ենք հնարավորություն բազմաթիվ հայ սպորտսմեններին հնարավորություն զարգացնել իրենց պոտենցիալը եւ ես ձեզ վստահեցնում եմ, որ գլխավոր հաղթանակները դեռ առջևում են։ Ռուսաստանի Դաշնությունում առաջին Լայնհարթը բացելուց հետո ակադեմիան արդեն 1 տասնյակից ավելի հայտնի մարզիկներ է տվել։ Այստեղ կոփվել ու հաղթել են։ Сегодня представитель нашей команды Арман Цурукյան Այսօր մեր թիմի ներկայացուցիչը Արման Ծառուկյանը UFC-ի գլխավոր մենամարտն է անցկացնելու եւ մեր դրոշն է ներկայացնելու։ Սա ինչու եմ ասում, որովհետեւ այս մարդիկ սպորտում արդեն կայացել են եւ այսօր էլ հյուրեր ունենք Ռուսաստանից, որոնք էլի մեր ընտանիքի անդամ են ու կայացել են այստեղ։ которые приехали из России сюда в Армению։ Պրոֆեսիոնալներ են այստեղից դուրս գալու, վստահ են մարզական ակումբի ղեկավարներն ու այս դպրոցն անցած շատ մարզիչներ։ Основная возможность, которая открывает Հիմնական հնարավորությունը, որ մարզիկների առջև բացում է այս ակադեմիան, կոլեկտիվ մարզումներն են, ուղղված սպորտային ամենաբարձր նշաձողին։ Высшие спортивные достижения։ Տարբեր մարզաձևերում, մշամարտում, բռնցքամարտում, կարատեում կարող են հմտանալ այստեղ։ Բոլոր հնարավորություններն ստեղծված են Լայնհարթում։ Սպորտով հետաքրքրվածները անվճար կմարզվեն այստեղ։ Այն երեխաները, որոնք ցույց կտան, թե ինչքան են ցանկանում հասնել նվաճումներին, թե ինչքան են ցանկանում ունենալ այն նույն զարգացումը, իհամ ինչպես անձնական սպորտի առումով,
ինչպես էլ իրանց բարոյահոգեբանական վիճակում, ոնց որ մեր չեմպիոններն են, հանձինս Էդուարդ Վարդանյանի, Արման Ծաղիկյանի եւ բոլոր մնացածի Կամ կարող ճապրելակերպ ունենալու ու հաղթելու ցանկություն է ընդամենը պետք միանալու արյուծի սիրտ ունեցող տղաներին։ Էդգար Ղուշչյան, Նորայր Շարբաթյան, Հայլուր։ Իսկ հիմա կտեսնեք պատմական Հայաստանի գանձերը, ինչ են գտել հնագետները Քասախի կիրճում, կպատմի Զարուհի Սահակյանը։ Իրական գանձերը հողն է պահում, ժամանակն է դրանք տեսնելու։ Մենք ինչը կասկածելի է վերցնում ենք, տեսեք ինքը վարված է, այսինքն կենցաղում օգտագործվել է ու մրի հետքերը մնացել են իջա վրա։ Ձեռքը տես վերցնում վրձինն ու բրիչը եւ հանկարծ հայտնվում միջնադարում։ Քասախի կիրճում, Սերկևիլի ձորի հատվածում հայտնաբերվել է 5-ից 13-րդ դարերի ժայռափոր համալիր։ Ինչ որ մեզ հասել է, սա արդեն մեծ գանձ է մեր ազգի համար, մեր հետագա սերունդների համար։ Համալիրում պահպանվել են դամբարան, խորան, սուրբ սեղանով, ճգնավորի սենյակ, տնտեսական հատվածներ, օջախ, խաչքար ու մեսրոպատար արձանագրություն։ Բացահայտել է պատմամշակութային ժառանգության գիտահետազոտական կենտրոնի արշավախումբը։ Այս հատվածը վաղ միջնադարյան համալիր է ինքը, որը բաղկացած է դամբարանից, սրբատեղից, որտեղ ունենք խորան, աղոթատեղի է եղել ինքը, սուրբ սեղանով, նաև խրամատատիպ ճանապարհ է եղել, որը գնացել է դեպի հյուսիս-արևելք, այդ հատվածում գտնվում է ճգնավորի խուց, որի շարունակությունը արդեն ավելի ձգվելով առաջ, ունենք տնտեսական նշանակության կառույցներ։ Դամբարանում ենք, այստեղ 2 գերեզման է հայտնաբերվել, նշանավոր մարդիկ են ամփոփված, պարզել են հնագետները։ Դամբարանի ներսում կան ճրագամաններ, գմբեթաձև, մասամբ պահպանված առաստաղ, փորագրված խաչքարներ։ Հայտնաբերված մարդկային ոսկորների մնացորդները դեռ ուսումնասիրվում են։ Եղել են այստեղ 2 հանգուցյալներ, մեկի վրա եղել է հարթ տապանակար, երկրորդի վրա եղել է 2 մասից բաղկացած երկլանջ տապանակարեր, որոնք հիմա տեսնում եք։ Օհանավան գյուղի բնակիչներից մեկն է հողային աշխատանքների ժամանակ պատահաբար հայտնաբերել համալիրը։ Հնագետների խոսքով գտածոները հուշում են, որ առնվազն մինչև 13-րդ դարի կեսերը տեղացիների համար համալիրը նշանավոր ուխտատեղի է եղել։ Այստեղ գտել են նաև հայերեն քարե արձանագրություններ, որոնք ուղարկել են վերծանելու։ Իսկ նման խաչերը վկայում են, որ կառույցը վաղ քրիստոնեական է։ Այստեղ մենք ունենք կրկին փորված խաչ, որը արևելյան կողմն է նայում։ Այս մի հատվածն է մենակ գտնվել, որը արդեն 12-13-րդ դարին բնորոշ է։ Այսինքն մենք վաղից գալիս ենք արդեն 12-13-րդ դար։ Իսկ սա տուֆ է, այո։ Երկրորդն էլ է տուֆ։ Սա կարծր տուֆ է, սա արդեն փափուկ տուֆ է։ Արևելյան կողմում կա խորանի նմանվող կիսաշրջաձև կառույց։ Ենթադրվում է, որ այն հոգևոր նշանակություն է ունեցել։ Քիչ այն կողմ ճգնավորի խուցն է, որը փոքր-ինչ վնասվել է։ Կոտրված է բարավորի քարը։ Մենք ժամանակավոր դրել ենք հենափայտ, որպեսզի հետագա աշխատանքների ժամանակ մինչև ամրակայելը, սա հենակ հանդիսանա եւ թույլ չտա փլվի։ Ամեն պահի քարաթափումների վտանգի տակ շարունակվում են պեղումները։ Հնագետները հույս ունեն, որ պատմական գանձերի բացահայտումից հետո դրանք խնամքով կպահվեն ու անհետ չեն կորչի մարդու թեթև ձեռքով։ Զարուհի Սահակյան, Հենրիկ Համազասպյան եւ Հարություն Մաթևոսյան, Հայլուր։ Անցյալից թռչենք ապագա, երբեմն գիտաֆանտաստիկ ֆիլմերի սցենարիստների հորինածը շուտով իրականություն կլինի։ Աբու Դաբին պատրաստվում է թռչող տաքսիների շահագործմանը։ Ծանոթացեք, Archer Midnight-ն է, կեսգիշերային աղեղնավորը։ Հաջորդ տարի այս օդային նժույգին հնարավոր է տեսնեք արդեն Աբու Դաբիի օդում։ 4 ուղևոր կարող է տեղափոխել ինքնաթիռը, ուղղահայաց օդ բարձրանալ ու վայրեջ կանել, նաև սովորական թռիչքներ է կատարում։ Մեկ տարուց էլ քիչ է մնացել Արաբական Միացյալ Էմիրություններում թռչող տաքսիների շահագործմանը։ Արաբական Archer եւ ամերիկյան Joby ավիաընկերությունների այս արտադրանքը ժամում 240 կիլոմետր արագություն է զարգացնում։ Կարող է անցնել մինչև 150 կիլոմետր։ Առայժմ Դուբայի ավիաշոուում են ներկայացնում էլեկտրական գլուխգործոցը։ Սա անհավանական ինքնաթիռ է, որը փոխելու է մեր ապրելակերպը։ Տաքսի ինքնաթիռը կարող է մեզ Աբու Դաբիի ցանկացած վայր տեղափոխել։
Ապագան սկսվում է այստեղ կարգախոսով Դուբայի ավիաշոուին 490 պատվիրակություն է մասնակցում 115 երկրից։ Archer ավիացիայի ներկայացրածը թռչող տաքսիների վերջին մոդելներն են։ Երբ համոզվեն, որ Աբու Դաբիում բարեհաջող աշխատում են այս թռչող տաքսիները, կսկսեն միջքաղաքային ուղևորափոխադրումը։ Աբու Դաբին օդային տաքսիների միջոցով կկապեն Դուբայի, Ալայնի եւ այլ քաղաքների հետ։ Թերեզա Կադաևչյան, Հայլուր։ Եվ վերջում Դուբայի ավիաշոուի ընթացքում հնդկական կործանիչ է կործանվել։ Վթարի պահը շուտով կտեսնեք կադրում։ Հնդկաստանի ռազմաօդային ուժերը հաստատել են, օդաչուն մահացել է վթարի հետևանքով։ Հանգամանքները պարզելու համար քննություն է սկսվել։ Դուք դիտում եք Հայլուրի նոյեմբերի 22-ի ամփոփիչ թողարկումը։ Շնորհակալություն ուշադրության համար։ Կհանդիպենք։